դատարան, այն իստերը, որոնք ազգային ժողովի այսօր ընդանում է, սամանադրությամբ նախատեսված, օրենսդրությամբ նախատեսված նիստեր է, մենք անց չի որոշել, այդ նիստը այսօրը լինի, կամ երեք, կամ վաղը պետք է։ Դրիվ այլ կարգավիճակներում ենք գտնվում Արմեն Գևորգյանի բացակայությունը, այստեղից և այնտեղից։ Եվ ևս մեկ հարց, որի վրա դուք ուշադրություն չդարձրեցիք, քվեարկությունների հարց։ Ուղղակի մեկ մարդու բացակայությունը տվյալ պարագայում կարող է ազդել քվեարկության արդյունքների, և մենք տեսանք, որ փոխխոսնակը ընտրվեց ընդդիմության կողմից, առաջադրված ընտրվեց երրորդ քվեարկությունից հետո միայն։ Ուրեմն սա լուրջ քաղաքական գործընթացների վրա ազդեցություն ունենալու մեխանիզմ է կարող դառնալ, եթե սա դառնա դատական պրակտիկա։ Ուրեմն մի քանի տեղից տարբեր մարդկանց հրավիրում են դատական նիստերին և ուղղակի ձախողում է որոշակի քվեարկություններ։ Ուղղակի այդ դաշտը չմտնելու համար, կարծում եմ, շատ հանգիստ կարելի է ուղղակի իսկապես տարանջատել ազգային ժողովի նիստերի օրերը, դատարանի նիստերի օրերը, քանի որ այնտեղ օրենքով է նախատեսված։ Արմեն Գևորգյանը չի որոշել այդ նիստի օրը։ Այս ամենը ուղղակի ես առաջարկեի հաշվի առնել և իսկապես բավական կոնստրուկտիվ լուծումներ այստեղ հնարավոր է գտնել։